Սահմանի ամբողջ երկայնքով տեղի էր ունեցել զանգվածային ծեծկրտուքներ։ Զանգվածային ծեծկրտուքներ է տեղի ունեցել մեր և ադրբեջանցի զինվորների միջև։ Հիմա ասում են պաշտպանության նախարարությունը ինչի հերքեց հետո հաստատեց։ Ուտեղ երբ որ այդ հրապարակվեց, դուք գիտեք պաշտպանության նախարարությանը բան են անում, զեկուցում են, ասում են, զեկուցում են, որ հարցակվեցին մենք փախանք, չէ, չեն զեկուցում տենց բան։ Ասում են հարցակվեցին, վերջնարդյունքն են զեկուցում, ասում են դեպք եղավ, բայց վերջը բան արինք, լուծեցինք։ Երկու ժամանած միջադեպից Ադրբեջանի 3 րոպե կտրում է, ու տալիս է Հայաստանյան իր տեղեկատվական ազդեցության գործակալներին, այդ գործակալներն է տարածում են։ Այդ մարդիկ հակապետական մարդիկ են, բայց ասում են, բայց 30 տարի ազատագրված տարածքները և Ղարաբաղի կեսը տվել են, փաստացի, ես ինձ չեմ հղումանում, իրանց հրապարակային հայտարարություն, ինչի չեն հրապարակել։ Բա այդքան պատգամավոր եղեք Գեղեփարը Մարությունյանին, ինչի մի անգամ հելել ասել, հրապարակեք, այդ ինչ եք բանակցում այդ տեղ, մի անգամ ինչի չեք ասել։ Հիմա կարող ասեք, հրապարակեք, բանը երեք Ռուսաստանի նախագահի հետ ինչ եք խոսել, նախորդ օրը Ֆրանսիայի նախագահի հետ ինչ եք, մենք պատրաստ ենք, ես նենց չի, որ պատրաստ չեմ, բայց ամոթը, ամոթը, մարդիկ լավ, էլ մեզ հետ ոչ մեկ ոչ մի բան չի խոսա։ Կասեն, ինչ հարց քննարկում ենք, բանը անում։ Ես անլուրջ մոտեցում է, հա, ասում են պաշտոնական տեղեկատվությունը վստահելի չի, բա պաշտպանության նախարարությունը իր նախորդ հայտարարությունը ինչի է հերքել նորից, ուտեվ իր համար կարևոր է, որ պաշտոնական ինքը ժողովրդին անկեղծ ազնիվասի են ինչ-որ կա։ Կամ այսօր ասում են, որ կրակոսների մասին են ասում, իրավիճակ շատ լարված է, ոչ մեկ եկեք չթերագնատենք։ Բայց այսօր այո կութի շրջանում եղել են հրաձգություն, բայց հետո կողմեր արձանագրել են, որ դա թյուր ըմբռնման արդյունքա եկել են, քննարկել են, որ իրար վրա չի եղել կրակոցը, այլ միջադեպա տեղի ունեցել։ Հարց էր ընչում, արդյոք հրապարակված այն փաստաթուղթն է, որի մասին ես ասում եմ, այո, ճշգրիտ այն փաստաթուղթն է, ճշգրիտ, որը իմ համոզմամբ Հայաստանի ինդիմադիր շրջանակները ստացել են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները իրանք ստանում են Ադրբեջանից, ինչպես և մյուս այլ տեղեկություններ ստանում են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները, բայց որ գաղտնի, դավադրություն չկա, այդ ինչ գաղտնիք, կամ ասում են բանի նոյեմբերի 9-ի բանը, գաղտնի հայտար, երբ որ խոսքը նրա մասին է 30 000 զինվորի կյանք պետք փրկենք, թե չփրկենք, հա, հա, ես վերցրել եմ իմ վրա այդ պատասխանատվությունը։ Սիրելի ժողովուրդ, ես հասկանում եմ, որ մենք բոլորս ծայրահեղ լարված ենք, դե մենք իսկապես պետ չի մեղմասացությամբ զբաղվել, իսկապես այո դժոխային մի ճանապարհի միջով ենք անցնում, բայց մենք պետք անցնենք ես ճանապարհը, ես այսօր կառավարության նիստում ձևակերպեցի, որն է մեր նպատակը։ Մենք գիտեք ես նախորդ 30 տարիների մեր ամենամեծ դասը որնա, որ մենք կիսատ պրատ հարցեր, պետք է մաքսիմում անենք, որ չթողենք, գնանք հարցերի կոնկրետ լուծման, որհետև ասում եմ անկլավ, որ ասում են ինչի չենք հիշում մենք Արծվաշենի մասին, մենք հետաքրքրված ենք Արծվաշենով, թե հետաքրքրված չենք, էդ էլ արձանագրում, որ
ամենատարբեր կոմբինացիաներ կարող են լինել։ Հա, ոչ մի խնդիր, եկեք, ես չգիտեմ, իրոք չեմ հասրել խորհրդակցել իրավաբանին։ Դեմարկացիայի արդյունքները վավերացման թե հանրակրվե, թե ինչ-որ բանի անհրաժեշտություն ունեն, շատ լավ։ Շատ լավ։ Մենք 30 տարի է արդեն, 30-ից մի քիչ պակաս, Վրաստանի հետ դեմարկացիայի պրոցես ենք անցկացնում։ 30 տարի։ Եվ սահմանի 60%-ի վերաբերյալ մենք արդեն ունենք համաձայնեցված դելիմիտացիա, մոտապես 30%-ի հետ կապված դեռ աշխատանք շարունակվում է։ Բայց մենք պետք է լուծենք այս հարցերը։ Եվ ես այսօր կառավարության նիստում շատ ուզում եմ այստեղից էլ ասեմ։ Մեր խնդիրը որպես քաղաքական առաջնորդության խնդիր, որը պետք է լինի գնալ հարցերի կարգավորման, այո, պատասխանատվություն վերցնել, այո, դա անել բնականաբար ոչ թե դավադրությունների ռեժիմում, այլ հանրության հետ երկխոսության ռեժիմում։ Եվ մեծագույն խնդիրը մեր ժողովրդի համար խաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Բայց իլյուզիաներ չունենանք, որովհետև ցավոք սա միայն մեզնից չի կախված։ Առանց իլյուզիաների, բայց մենք ժողովուրդը պետք է իմանա, մենք ուր ենք ուզում տանենք իրեն։ Ես ասում եմ, որ ես մեր գործը դերը տեսնում եմ Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու հնարավորության մեջ։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ դրա հնարավորությունը կա։ Պարզապես պետք է քաղաքական կամք ցուցաբերել և կենացների տրամաբանությունից անցնել կիսատ թողած հարցերը լուծելու տրամաբանության։ Այո, մենք պետք է գնանք նաև Ղարաբաղի հարցի կարգավորման։ Այսօր վերջին 6 ամսում նոյեմբերին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի առաջին կետը վերաբերվում էր ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման պրոցեսին կամ Ղարաբաղի հարցի լուծմանը։ Այսօր կարող ենք արձանագրել, որ միջազգային հանրությունը, համանախագահող երկրները արձանագրում են, որ Ղարաբաղի հարցը լուծված չի և Ղարաբաղի հարցը պետք է լուծվի։ Եվ այո, պետք է Ղարաբաղի հարցը լուծվի։ Ինչ սկզբունքներով, ինչպես դա պետք է քննարկենք։ Չնայած ես դրա մասին արդեն ասել եմ, որ իմ պատկերացումն է նա, որ օրինակ տարբերակներ, իմիջայլոց ասեմ, որ Եվրախորհրդարանի ընդունած բանաձևում արձանագրված է նաև ինքնորոշման սկզբունքը, շատ կարևոր է, որ այսօր Եվրախորհրդարանը այդպիսի բանաձև ընդունում, որտեղ հարցի կարգավորման համատեքստում ընդգծում է ինքնորոշման սկզբունքը։ Եվ մենք, այո, մեր խնդիրը